Արամզը սիրելի հայրենակիցներ, դարձյալ տնային պայմաններում չէի կարող չանդրադառնալ այս աղմկահարույց խնդրին։ Այսօր թիրախավորված է դատական համակարգ, այսինքն երրորդ իշխանությունը։ Առաջին և երկրորդ իշխանությունները պատերազմ են հայտարարել դատական իշխանությանը։ Իսկ պատերազմ հայտարարել դատական իշխանությանը դա նշանակում է վերջ դնել իրավական պետություն գաղափարին, որն համարագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջին հոդվածում։ Որևէ մեկին չեմ ուզում վիրավորել, պարզապես պետք է իսկապես խնդիրը բարձրացնել։ Հիմա ինչ է արվում հրճախմբի կողմից։ Բոլոր նորմալ դատավորների, ովքեր տարիների փորձ ունեն, ովքեր ներդրում ունեն Հայաստանի Հանրապետության արդարադատության համակարգում, ընդհանրապես արդարադատության իրականացման բնագավառում, այս մարդկանց փորձում են դուրս մղել համակարգից, նրանց փոխարեն փորձելով բերել անգրագետ, անանցյալ իրավաբանությունից տգետ կադրերի։ Ես հիմա անուններ չեմ տա, որ չթիրախավորեմ այդ մարդկանց, որովհետև ես մեկի անունը տվեցի, ավելի բետար են հետապնդելու, հաշվի առնելով իմ նկատմամբ իշխանության և առհասարակ փրչախմբի վերաբերմունք։ Բայց, տեսեք, ուրեմն Արլիսում և Դատալեքսում կան 40-ից ավելի դատավորների ցանկ, որոնք ըստ էության մեղադրվում են կամ կարող են մեղադրվել նույն վարքի, նույն պահվածքի մեջ։ Բայց չգիտես ինչի, խախտելով սահմանադրության 28-րդ հոդվածը, համաձայն որի օրենքի առաջ բոլորը հավասար են, սրանք վերցրել թիրախավորել են մի քանի դատավորի, անունները չեմ տալիս։ Եվ այստեղ ի դեպ ասեմ, անձնական խնդիր չի, անունների հարցը չի, դա երևույթն է։ Ես հարց եմ տալիս այդ ԲԴԽ-ի անդրաշ նախագահ կոչեցյալ Կարեն Անդրասյանին, թե որ չափանիշով են կոնկրետ իրենք ընտրում, թե նույն իրավիճակում գտնվող, նույն վիճակում գտնվող, նույն վարքի մեջ ենթադրաբար մեղադրվող դատավորներից որ չափանիշով են ընտրում, թե ում ներկայացնեն կարգապահական պատասխանատվության և լիազորությունների դադարեցման։ Որովհետև եթե նրանք չեն կարողանում, եթե այդ ԲԴԽ կոչեցյալը չի կարողանում առանձնացնել կոնկրետ չափանիշ, թե ինչ չափանիշով է այս մի դատավորին 40-ից ավել, նորից եմ ասում այդ ցանկի մեջ, այս մի դատավորին խնայում, մյուսին ներկայացնում պատասխանատվության, ընդ որում է դրանցից մեկն է պալատի նախագահ նշանակվել, էլի անունը չեմ տալիս։ Իսկ Անդրասյան Կարենին ես ասել եմ, այ տղա լսի, դու վերջը ստիպելու ես ինձ, որ ես հրապարակեմ Համարսանից քո հեռանալու պատճառը, վաղ է այդ նիստն ա լինելու, չգնաս այդ արկածախնդրության, այ տղա, թե չէ ես կբացեմ բոլոր քարտերը, ընդամենը ասեմ, որ դասախոսը Համարսանից հեռանում է երկու պատճառով, առաջին անգրագիտության, երկրորդ անձնական բնույթի այլանդակ վարքագծի պատճառով, հանգարց անես չանես, որ ես հրապարակեմ փաստեր։ Նորից եմ ասում, երկու վարկած ա լինում միշտ, կամ անգրագիտությունը, կամ դասախոսի վարկագիծը անձնական բնույթի, անթույլատրելի վարկագիծը, անես չանես, որ ես հրապարակեմ իրական փաստերը։ Հիմա ես ինչա կանգնե ասե դատավորներին, ասել է ես այդ Անդրասյան Կարեն կոչեցյալ այդ երկոտանին դժբախտ, ես ասել եմ, չեմ ուզում աշխատեմ այս դատավորի հետ, այն դատարանի նախագահի հետ, իբր ինքն էլ աշխատել գիտի էլի, թե դու ինչ կապ ունեիր ընդհանրապես դատական համակարգի հետ։ Այդ տղա սահմանադրության համաձայն բարձրագույն դատական խորհուրդը ձևավորվում է երկու աղբյուրից, գիտնականներից և դատավորներից, դու կյանքումդ մի օր դատավոր չես աշխատել, իսկ դու գիտության հետ բացարձակապես կապ չունեցող մարդ ես։ Ես նկատի չունեմ ձևական քո այդ դիսերտացիան, դու ընդհանրապես իրավական, մի հատ հոդված գրել ես իրավաբանությունից, այդ տղա, քո դիսերտացիայից հետո, մի հատ
Նորմի վերլուծություն արել ես, որ այսօր եկել ես դատավորների ճակատագիր ես որոշում։ Ուրեմն ինչ ասում ես ապիկարը։ Կանչելա դատավորներին, ասելա, որ ես պետք է ստեղծեմ ստվերային բան, դատարան։ Յանի եղած դատավորների հետ չեմ ուզում աշխատեմ, ես ստվերային դատարաններ, դատավորներ ստեղծեմ, դատարան, յանի իր ուզած մարդկանց։ Այդտեղա դու սահմանադրության 163-րդ հոդվածը կարդացել ես։ Դու սահմանադրության 162-րդ հոդվածը կարդացել ես։ Դու սահմանադրության 173-րդ հոդվածը կարդացել ես։ Սահմանադրության 163-րդ հոդվածում թվարկված են այն դատարանները, որոնք կարող են իրավասուեն գործել։ Ընդհանուր իրավասության դատարանները, վարչական դատարանը, վերաքննիչ դատարանները, վճռապետ դատարանը եւ վերջապես սահմանադրական դատարանը։ Ինչ ստվերային դատարան այդ տղա։ Դու չես կարդացել, որ այնտեղ գրածա, որ արտակարգ դատարանների ստեղծումն արգելվում է։ Ստվերայինը ո՞րն է, ասենք, քերուտ տաղուտ է, մորկուրի աղջկան բերես, կամ քո զուգընկերներին բերես սարքես դատավոր, դատարանի նախագահ։ Այդ մարդիկ օրենքով սահմանված կարգով նշանակվել են, դու ի՞նչ գործ ունես նրանց կարգավիճակը վիճարկես։ Եվ ի վերջո Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 173-րդ հոդվածի համաձայն բարձրագույն դատական խորհրդի առաքելությունը սահմանադրական։ Դա դատարանների եւ դատավորների անկախության երաշխավորումն է։ Դու այսօր ոչ միայն չես երաշխավորում, դու դարձել ես մահակ դատավորների իշխանության քիմքին, անհաճելի դատավորների վրա դարձել ես մահակ, ու այդ բդխանել սարքել ես քո համար ընտանեկան ձեռնարկություն։ Դուք շատ լավ գիտեք, որ ես չեմ սիրում Նիկոլ Փաշինին, բայց մի բան չեմ կարող չասել։ Գիտեք, ես վստահ չեմ, որ ինքը այս ամեն ինչին տիրապետում է։ Իրան սխալ են ներկայացնում, որովհետև դատական համակարգը այսպես գլխատելը դժվար թե Նիկոլ Փաշինի այս ծանր օրերին, իսկ ինքը ծանր օրեր է տանում իշխանության։ Հիշեք նրա միջազգային հանդիպումները, նրա վարկանիշը, նրա վերաբերյալ եվրոպական կառույցների գնահատականը։ Դժվար ինքը այս փուլում գոնե ուզենա, որ իր նկատմամբ լրացուցիչ այսպիսի հոգս շարժի իր հետևից, այդ ծանրությունը ճաշակի։ Ինձ թվում է Անդրասյան Կարենը, այն որ նայեմ, ասում եմ, նայեմ եմ Նիկոլի բանը, նկարին հիշում եմ, որ պետք է անկախ օբյեկտիվ լինի։ Մենակ այդ արտահայտության համար նա իրավունք չունի ԲԴԽ-ի նախագահի պաշտոն զբաղացնել։ Բայց մարդը երևի օգտվելով իր կարգավիճակից ինքն է ձեռի հետ ընկել Նիկոլի հետևից։ Ես ասեմ, ես դու գիտեք, երբեք Նիկոլին որևէ հարցում չեմ պաշտպանել, բայց այս հարցում ես կարծում եմ, որ ինքը անտեղյակա իրան խափում են, իրան ֆռռսնում են, իրան մոլորության մեջ են գցում, որպես իրենց սեփական հարցերը լուծեն, դրանով ամենաառաջինը վտանգելով հենց Նիկոլ Փաշինի վարկանիշին։ Ես այդ կարծիքին եմ։ Եվ նորից եմ ասում, այս Անդրասյան Կարեն Կոչեցյալը լրիվ ինքնիրավչությամբ զբաղված, կամայական վերաբերմունք դրսևորելով դատավորների նկատմամբ, գուցե եւ ինքը պատվեր է կատարում, բայց այդ պատվերը ինքը այնքան խայտառակ ձևի է կատարում, որ վնասում է այդ պատվիրատուին, այսինքն Նիկոլ Փաշինին։ Ուրեմն դատավորներին հորդոր, հարգելի դատավորներ, այս նույն բանը ձեզ է սպառնում։ Դուք, ես միշտ ասել եմ, այդ ինքնապաշտպանական վնասից վեր կանգնեք։ Այս պահին ձեզ թվում է, թե դա ձեզ չի սպառնում։ Դե ասում եք, դե մեր մասին չի խոսքը, չծավալվենք, չընդվզենք, վաղը ձեր մասին է լինելու։ Դրա համար ես հորդորում եմ ձեզ, հարգելի դատավորներ, միախմբվեք, համախմբվեք և պայքարեք այս խուժանության դեմ, այս ապօրինության դեմ, որովհետև սա վնասում է Հայաստանի ինքնիշխանությանը։ Եթե մի երկրում չկա անկախ դատական համակարգ, ապա այդ երկրում չկա իրավական պետություն և չի կարող լինել ինքնիշխանություն։